Սիրելիներ, սա նորմալ չէ։ Բարի օր, ժողովուրդ ջան։ Այսօր պատրաստում եմ արագ եւ շատ համեղ պատրաստվող ուտեստ, սիրելիներս։ Պատրաստելու եմ պաստա։ Սիսեռից պաստա, հավի կրծքամիս, սոխ, ձիթապտղի յուղ, ձիթապտղի յուղ տապակելու համար, աղ, եռացրած ջրի մեջ ավելացնում եմ աղ եւ պաստան։ Պետք է մեկ ընդ մեջ խառնել, որպեսզի պաստան չկպչի։ Արդեն տաքացրած տապակի մեջ ավելացնում ենք կարագ, ձիթապտղի յուղ եւ սոխը։ Սոխը տապակելուց հետո աղ ենք անում, լցնում ենք հավի կրծքամիսը, արդեն կտրտած պատրաստած։ Մի քիչ տապակելուց հետո ավելացնում եմ սև աղացած պղպեղ եւ աղ մսի վրա։ Թեթևակի խաշած գազարը կտրել եմ եւ հիմա ավելացնում եմ հավին եւ սոխին։ Ահա, վերջում ավելացնում եմ պաստան։ Սիրելիներս, ինչպես տեսաք, ցուցադրեցի ձեզ, արդեն ավարտվեց մեր ուտեստը։ Եկել է փորձելու ժամանակը։ Սիրելիներ, սա նորմալ չէ։ Համը աննորմալ համեղ է։ Սիրելի հետևորդներ ջան, պատրաստեք, անուշարեք ձեր հարազատների, ձեր բալիկների հետ, ինչպես ես պատրաստեցի այսօր իմ ընտանիքի համար։ Ինչ ասեմ, տեսքն էլ շատ գեղեցիկ է։ Գնահատեք տեսքը եւ գրեք կոմենտների մեջ, ինչպես ձեզ դուր եկավ իմ այսօրվա պատրաստած ուտեստի տեսքը։ Կփորձեք ու հետո կասեք, որ Ռոզա տատիկը ճիշտ էր։ Մեզ ինչ է մնում, սիրելի հետևորդներ ջան։ Մեզ մնում է հետևել, հավանել եւ տարածել։ Սիրում եմ ձեզ։ Եղեք ակտիվ, եղեք միշտ առողջ։ Սիրելիներս։